Սարի թաղի 3-րդ փողոցի այս հատվածը վտանգավոր է հատկապես ձմռանը։ Մերկասառույցով պատված փողոցից մեքենաները հաճախ ճամփեզրից դուրս են թռչում Մայթեզրին գտնվող թիվ 15 տամ բակը։ Շրջակատների բնակիչները փողոցն ու խաչմերուկը Բերմունդյան երանգյունի են անվանում։ Վերջերս վթարներից մեկի ժամանակ մեքենան քանդել էր բակը փողոցից առանձնացնող պատը։ Հաջորդ մեքենան կհայտնվի տանկտուրին, կատակում են փողոցում խաղացող երեխաները, որոնք Բերմունդյան այս երանգյունիում պատահած վթարների բազմաթիվ դեպքեր կարող են պատմել։ Այնտեղից եկավ ավտոն ու չկարողացավ ներս էր ծալածակը եւ անկավ փոսը։ Մյուս օրը եկա վերամբարձ կրում։ Տենց մի օր մնացել էր մեքենան։ 22 ամյա Արուսն այստեղ չի բնակվում, ամուսնանալուց հետո տեղափոխվել է։ Վախենում է այստեղ բնակվող իր ծնողների համար։ Վերջին վթարը տեղի է ունեցել գիշերը։ Մեքենան կարող էր հայտնվել ննջարանում, որտեղ նրանք քնած էին։ 20 տարի ծնողների հետ ապրել է վախը սրտում։ Վախենում ենք նրանից, որովհետև մեր սպալնանա քնած են եղել ժամը 11-ներ իրիկունը, որ ավտոն ընկավ, շատ էին վախեցի մամաս ու պապաս, շատ էին անանգ ստացի, դաժե 3-օր չեն քնել։ Վտանգավոր տան մասին պատմություններով այստեղ վախեցնում են հյուրերին եւ երեխաներին, սակայն Սարիթաղի 3-րդ փողոցի այս տան գլխավոր խնդիրը ավտովթարները չեն։ Արուսի ծնողներն ու ամբողջ թաղամասն ապրում է սողանքային գոտում։ Տան պատերը խարխլվել են, ջուրը քայքայել է հիմքերը։ Բնակիչներից ոմանք նույնիսկ անցքեր են բացել հատակին, որ ջուրը չկուտակվի։ Գոհարը 3 երեխա է մեծացնում այս պայմաններում, տան պատշգամբը փլվել է, վերանորոգումն անիմաստ է համարում։ Ամբողջ պատերը փլվում են աստիճանաբար, քայքայվել են էլի տարիներին։ Հիմա ես հնարավորություն չունեմ, որ վերանորոգման համար։ Սարիթաղի 3-րդ փողոցի բնակիչները բազմիցս օգնության համար դիմել են քաղաքային իշխանություններին, եկել են ասֆալտապատել ճանապարհը։ Այժմ ավտոմեքենաները 3-րդ փողոց հասնում են առանց խոչընդոտների, սակայն 15 տան բնակիչներին դա ավելի է վախեցնում։ Հիմա մերկասառույցի ժամանակ ավտոմեքենաները սահելով իրենց բակ կմտնեն։ Արսեն Դումանյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։